Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխխոսնակներ, Աստված վկա, ուրիշ ելույթ էի նախապատրաստել, բայց կփոխեմ ելույթս։ 2018 թվականին հեղափոխությունից հետո, հետևելով մեր հայտարարություններին և խոստումներին, մենք որոշեցինք, որ այլևս պետական համակարգից բուհերի, խորհուրդների նախագահների պաշտոններում չեն առաջադրվելու պետական մարմինների ներկայացուցիչները, և եթե չեմ սխալվում, բոլոր տեղերում, հիմա կարող է սխալվեմ, բայց գերակշիռ մասում առաջադրվեցին ոչ իշխանության մեջից մարդիկ։ Եվ սա շանս էր բուհերի համար և նաև քաղաքական ուժերի համար, որպեսզի այն ձեռքերը, այն կեղտոտ ձեռքերը, որոնք մտցրել էին բուհեր նախորդ 30 տարիների ընթացքում, հետ քաշեն։ Հետ քաշեն։ Պարոն Վարդևանյանի գործընկերը Կարեն Կարապետյանի կառավարությունում, պարոն Գևորգ Մուրադյանը դարձավ Երևանի պետական համալսարանի խորհրդի նախագահ։ Ինչ տեղի ունեցավ դրանից հետո։ Ձեր քաղաքական նախահայրերի կուսակցությունը, նաև ձեր քաղաքական հայրերի կուսակցություններն ու մնացորդները սկսեցին միջամտել բուհերի աշխատանքին։ Ըստ էության, տեղի էր ունենում բուհերի զավթում։ 2026 թվականին, հարգելի գործընկերներ, և մենք դա պետք է ֆիքսենք, մենք այս ընտրություններով երկիրը փրկել ենք զավթումից, զավթումից, օտարերկրյա զավթումից։ Այդ նույն տրամաբանությամբ մենք բուհերի այն տրամաբանությունը, որ դրել էինք 2018 թվականին, փոխեցինք, որպեսզի բուհերը փրկենք զավթումից, բայց այստեղ ընդդիմադիր բանախոսներից մեկը շատ հստակ նշեց, որ դրա համար ժամկետ է դրված, որ խոշորացումից հետո այդ հարցն էլ, քաղաքականացման հարցն էլ կլուծվի։ Էնպես որ գալիս եք այստեղ և խոսում եք բուհերի քաղաքականացումից, խոսեք նրա մասին, որ դուք, մենք, իշխանությունը, ասեցինք, որ դա ապաքաղաքական կառույց է, բայց քաղաքական այլ ուժեր իրենց կեղտոտ ձեռքերը անընդհատ փորձեցին իրենց շերեփուկների միջոցով բուհերի միջամտել, այդ ձեռքերով բուհերի աշխատանքին։ Եվ այս որոշումը կայացվել է, և այն մարդը, ես, ով կողմնակից էր և ջատագովն էր դրան, ժամանակավոր լուծում համարեց այն, ինչ որ հիմա տեղի է ունենում մեր խորհուրդներում։ Հաշտվեք դրա հետ։ Մենք ձեզ թույլ չենք տվել ոչ պետությունը զավթել օտարների հետ միասին, ոչ էլ թույլ ենք տալու, որ բուհերը զավթեք օտարների հետ միասին։ Հիմա գանք այն թեմային, որին ու ասեմ ես ձեզ, ինչի են իրանք կրթությանը խփում։ Սա շատ հստակ է։ Իրանք քայքայել են կրթությունը 30 տարի շարունակ։ 30 տարի շարունակ քայքայել են կրթությունը։ Այստեղ մի բանախոս կար, չեմ հիշում, որ հարցով էր խոսում, ասում է, դե գործի նշանակելու հերթեր են բանանում։ 2018 թվականին դաշնակցական Լևոն Մկրտչյանից հետո դարձել եմ կրթության և գիտության նախարար, այն ժամանակ դեռ չէր խոշորացել նախարարությունը, և այտենց մի երկու շաբաթ անցնում է, մայիսն է, մայիսի վերջ, մեկ էլ կամերայով սենյակի տեսնում եմ մուտքի մոտ հերթ է։ Ասում եմ գործավարին, ասում եմ, էս ի՞նչ հերթ է։ Ասում է, դե գիտեք, մեր մոտ ավանդույթ է, տենց տնօրենների մրցույթներ ա հիմա, տնօրենները մի հատ գալիս են, էս կաբինետով անցնում են։ Էս ա եղել ձեր համակարգը։ Էս ա եղել ձեր համակարգը։ Եվ դուք եկել եք կրթությունից եք խոսում, ինչի են կրթությունից խոսում, ինչի են 18-19 թվականին բարեփոխումների ժամանակ դաշնակցականները պարում նախարարի պատուհանների տակ։ Ինչի՞։ Որովհետև որ խափանեին այդ բարեփոխումները։ Ինչու՞։ Որովհետև իրենց պետք է անգրագետ մասսա, որին կարող են կաշառքով գնել։ Ցավոք սրտի, մեր բնակչության մի մասը շարունակում է այդ գրագիտության խնդիրը ունենալ և կաշառվել։ Բայց ևս 5 տարի, ևս 5 տարի, ևս 5 տարի, այն ձեր ղեկավարը ոնց որ ասում էր, քոքից կմաշենք, քոքից մաշվեցին իրենք և մաշվելու են մինչև վերջ։ Հիմա, քանի որ այս հանձնաժողովի հարցն ենք քննարկում եւ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի եւ Սփյուռքի հանձնաժողովի նախագահի թեկնածությունն ենք քննարկում, ես մի թեմա եմ ուզում անդրադառնալ, որը սպորտն է։ Եւ կարծում եմ մեր կյանքի կարևոր բաղադրիչներից մեկն է եւ պետականության կարևոր ուղղություններից մեկն է, որովհետեւ հնչում է հիմնը, բարձրանում է դրոշը, պոպուլյարիզացվում է երկիրը եւ դրանով մեծանում է երկրի վարկանիշը։ Այս թեման, ճիշտն ասած, մի քիչ էլ պարոն Վարդևանյանը հուշեց, այն որ ալեգորիկ կերպով ընտրություններ ներկայացրեց ֆուտբոլային լեզվով, այդտեղ ուղղակի ընդմիջմանը մոտեցա, ասեցի, բա Գոհար Մելոյանը այդ ամբողջ սցենարի մեջ որ բաղադրիչն էր, տենց չկարողացավ մտաբերել, ասեց դե ինքը բողոք չի ներկայացրել, հա, ես էլ ասացի ուրեմն այն բանն է, տրիբունաներում գտնվող բանն է, խմբերն են, որ գոռում են սուդյա ու վերջ։ Դա հետևանք չի ունենում, ընդամենը բանը գալիս գոռում են, էմոցիան թողում են եւ գնում են տուն։ Ինչ է սպորտը եւ ոնց է կառավարվում, հարգելի գործընկերներ, քանի որ մեծ մասը ելույթիս նվիրեցի մինչեւ հիմա այստեղ ելույթ ունեցողներին, երեք հիմնական սյուների վրա է սպորտը։ Կառավարություն, որը վերջին տարիներին բյուջեն սպորտի ավելացրել է 3,3 միլիարդից 16,2 միլիարդ, ավելացրել է 386%-ով։ Կապիտալ ծախսերը սպորտի, այստեղ այս թվին խնդրում եմ ուշադրություն դարձրեք, 17 թվականին պարոն Վարդևանյանենց կառավարության ժամանակ 735 հազար է եղել կապիտալ ծախսերը սպորտի ոլորտում։ Հիմա 4,9 միլիարդ է, որը 667 465%-ով ավել է։ 6000 անգամ ավել է։ Սա կառավարությունն է, որը, գիտեք, վերջին տարիներին շուրջ 100 օբյեկտ է կառուցել եւ կառուցում։ Այս օբյեկտները կառուցելիս կարևորում է իր սպորտսմեններին, որոնք կենդանի են, ոչ թե ասում են չես լինի նոր քո անունով, ուրեմն սպորտ դպրոցներ կկառուցենք, այլ ընդհակառակը, մենք ուզում ենք, որ մեր անվանի սպորտսմենները դառնան մեր երեխաների հերոսները, այլ ոչ թե ինչպես նախկինում օլիգարխները դառնան իրենց հերոսները։ Իսկ մեր սպորտում օլիգարխացումը դեռ կա, ցավոք սրտի կա։ 2002 թվականից հետ սկսած Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն օլիգարխիկ վիճակում է։ Դուք չեք պատկերացնում, հարգելի գործընկերներ, մենք հիմա ահագին ազատել ենք սպորտը այդ վախից, այդ սարսափից, որ մի բան ավել ասեն, հանկարծ Աբովյան, որն է այդ հասցեն, 18 է, 26 է, 8 է, հա, հանկարծ չգան այնտեղ մի հատ ասեն, էս ինչ է տեղի ունենում, էս ինչ ես դու խոսում։ ՀԱՕԿ-ը ես կարծում եմ այնպես ինչպես բուհերը, այնպես ինչպես պետությունը զավթված է եղել, ընդ որում ես սա չասեցի, մենք 2018-ին հարգելի ԿՊԱ-ական գործընկերներ, այնուամենայնիվ պետք է նախկին իշխանությանը գնահատական տայինք եւ օրենքով արգելեինք պետությունը զավթած կուսակցություններին, որպեսզի հիմա մեզ ազատեինք այն տեսակի քաղաքական ուժերից, որոնք գոյություն ունեն։ Սա մենք պետքա ֆիքսենք, բայց ես շատ մեծ հույս ունեմ եւ վստահ եմ, որ հատկապես գործադիրը միջոցներ ձեռք կառնի, որ մինչեւ 2031 թվականը մենք այդ իրավիճակից կձերբազատվենք։ Վերադառնալով ՀԱՕԿ-ին, ես կարծում եմ, սա նաեւ միջազգային օլիմպիական կոմիտեի խնդիր է, որովհետեւ ամենաանթափանցիկ ուժերից մեկն է, ինչպես հայ առաքելական եկեղեցին անցած անգամ ասեցի, ամենաանթափանցիկ ուժերից մեկն է, կառույցներից մեկն է, ՀԱՕԿ-ը նույնպես ամենաանթափանցիկ ուժերից կառույցներից մեկն է։ Ինչքան գրություն ուզում ես գրի, ուրեմն որևէ պատասխան չկա, թե ինչպես են կատարվում ծախսերը այդ կառույցում, եւ ֆեդերացիաները, որոնք դրա անդամն են, ընդհանրապես տեղյակ չեն դրանից, եւ ես 10 վայրկյան էլ, եւ այդ կառույցի միջոցները որպես մահակ օգտագործվում են ուրեմն սպորտսմենների եւ ֆեդերացիաների դեմ։ Պարոն Գաբրելյան, կարծում եմ, որ մենք այս խնդիրներին պետք է անդրադառնանք առաջիկա 5 տարիներին։ Ձեզ էլ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն։